կլինենք, երբ որ փոխվի, նոր առաջ դնենք։ Բնականաբար հարցերը շատ իրենք կլինեն։ Հետո Տիկին Անդրեասյան, իսկականից էս շատ կարևոր է, որ մենք աշակերտների հետ հարցումային աշխատանք տանենք, էլի։ Ընդհանուր նրանից ասենք կարող է երեխեքը փոխվել է, հարմար է, հարմար չի։ Կարա աննշան բաներ փոխելու արդյունքում դա լրիվ այլ որակի միջավայր ստանում։ Ստեղ էլ պետք է ուշադրել։ Երբ որ ասում ենք բասկետբոլի մարզասրահ, ինքը արդեն պիտի տակը իրան լցվի ամեն ինչ։ Զրոյից բասկետբոլի մարզասրահ ստեղծելու անհրաժեշտություն չունի։ Հայտնի է բնակչությանը, թե բասկետբոլի սրահ շատ լավ։ Շատ լավ, դե շնորհակալ։ Երկրորդ հարկում դարսահարկում, առաջի հարկում վերանորոգում։ Հիմա սա հանգույցները փոխվել է, դռները փոխված է որոշ տեղերում, հարգանան Արդեն փոխվել է։ Այո։ Դեռ հատակը չենք փոխել, նույնի պես կանենք, կփոխենք այս պակետը կհանենք, իրան մի քիչ կբարձրացնենք, պիտի բանացած Իսկ կարող է ջրայից Չէ, չենք։ Դե հիմա պարոն Խաչատրյան, բանի հետ, մարզադահլիճի հետ նորոգելուց հետո կարանք վստահ մեր բանի տողի մեջ գրենք, էլի, Այդպես ենք անում, պարոն վարչապետ, սա 5-ից մեկն է, որը մարզադահլիճը կա, Հստակ կառուցված, վերակառուցում։ դպրոցն էլ նորոգելի է։ Հա, ժողովուրդ ջան, բարի։ Շատ եք նիհարել։ Նիհարելը, երբ որ մարդ նիհարում է, այդ լավ է, ոչ թե ոնց։ Հա։ Եթե ինչ է, Մենք խոսում ենք ամբողջ Սանկտ Պետերբուրգի տնական ավանի բնակիչների կողմից։ Նույն տնական ավանի։ Ես հեղափոխությունից հետո YouTube-ում ասում եմ, ես բնակարան պետք է ունենամ։ Պարոն Ղազարյան, դուք գալու եք տնական ավան, տեսեք։ Ես ձեզ մի բան ասեմ։ Տեսեք, հեղափոխության իմաստն ու նպատակը երբեք այն չի եղել, որ մարդկանց տներ բաժանի։ Հեղափոխության նպատակն եղել է այն, որ մարդկանց աջակցի, օգնի, դրդի, դնի վիճակի մեջ, որ մարդիկ իրանց աշխատեն, վաստակեն, պետության հարկերը վճարեն և իրանք իրանց համար բնակարան ձեռք բերեն։ Ես նոր էր որ մտա, ասում էի, ես այդ մարդկանց հետ խոսակցության տպավորության տակ ճանապարհին մտածում էի, բա մենք այդ մարդկանց համար ամենաճիշտ ձևը ինչը կլներ, ամենաճիշտ ձևը, ասում եմ, կլներ, որ մենք այդ մարդկանց երեխեքի, այս երեխեքի համար նորմալ կրթություն կարենանք ապահովենք, որ այս երեխեքը մեծանան, իրանց աշխատանքով վաստակեն, իրանց տունը առնեն։ Վասցի իհարկե սա բան շատ լավատեսական չի հնչում այն մարդկանց համար, ովքեր արդեն 40, 50, 60, 70 տարեկան են, բայց հիմա եթե մենք այդ բանաձևը ի սկզբանե դրած լինեին, ձեզնից շատերը և կամ ձեր երեխեքը արդեն տուն առած կլինեն, այս տնակներից դուրս եկած կլինեն։